Վաղարշակ Հարությունյանը մշտապես ռուսական գծի մարդ է եղել։ Վաղարշակ Հարությունյանը ինքը ռուսական այն քիչ, այն ժամանակ Ռուսաստանը 3 թե 4 միջուկային սուզանավեր ուներ, եւ ինքը այդ սուզանավերից մեկի կապիտան առաջի ռանգի, որ բավականին լուրջ պաշտոն է։ Միջուկային սուզանավ։ Այ, միջուկային սուզանավի ծառայել է այդ միջուկային սուզանավում, ինքը սովորական մարդ չի։ Ինքը հաշվառված մարդ է, ես այդ շատ լավ հասկանում էի, գիտեի, իսկ Ռուսաստանի հետ կապերը պահել էր պետք, այդ ուղղությունը պահել էր պետք, որտեղ այդ ուղղությունը Հայաստանի ներքաղաքական դաշտում խնդիրներ էր լուծում, ընդ որում ես երբեք էլ չեմ համարել, որ Ռուսաստանի հետ կապերը ամբողջական խզել է պետք։ Ես գտնում եմ, որ Ռուսաստանի հետ եղած այդ միություններին Հայաստանը կարող է մաս չկազմել, այնպես ինչպես Վրաստանն է, Ադրբեջանն է, եւ ունենալ ուղղահայաց կապեր Ռուսաստանի հետ առանց որևէ միությունների մաս կապելու, դրանով իսկ իրեն ազատելով այլ տեղերից կապեր ստեղծելու առումով։